Այսօր մի կարևոր թեմայի մասին եմ ուզում խոսել, հավատարմության մասին, բայց դրա վրա չեմ կանգնելու։ Հավատարմությունից այն կողմել ենք շարժվելու, բայց կեսից կասեմ։ Ուրեմն մենք Աստվածաշնչում հանդիպում ենք տեղեր, որտեղ շատ արժեքավորվում ա ու գնահատվում Աստծո կողմից հավատարմությունը։ Դու ուզում ես քո կողքին հավատարի մարդ ունենաս, թե ոչ։ Հա, ուզում ես, չէ՞։ Չես ուզի, չէ՞, որ խոսքի օրինակ կինը թամ քո հետ լինի, համ ուրիշի հետ։ Չես ուզի, չէ՞, որ ամուսինը թամ քո հետ լինի, համ ուրիշի հետ։ Չես ուզի, չէ՞, որ կիսատ պրատ լինի ամուսինդ քո հետ, կինդ քո հետ, կիսատ պրատ լինի։ Կուզես, որ հավատարիմ լինի քո հետ եւ վերջ։ Չէ՞։ Աստված էլ այդպես հավատարմությունը սիրում ա, հավատարմությունը հավանում ա ու չի ուզում, հասկանում ես, որ մենք թափառական լինենք։ Մի օր այստեղ հավատարիմ, մի օր այնտեղ հավատարիմ, մի օր չգիտեմ ինչին հավատարիմ, մի օր չգիտեմ ինչին հավատարիմ։ Ու այսպես Մովսեսն էր Աստծո տան մեջ, որ գրված ա Թվոց 12-րդ գլխում 7-րդ խոսքը, ասում ա, բայց այդպես չի իմ ծառա Մովսեսը, որ իմ տան մեջ, բոլոր իմ տան մեջ հավատարիմ ա, նրա հետ ես բերն է բերան եմ խոսում եւ հայտնապես, ոչ թե առակներով, եւ նա Եհովայի կերպարանքը տեսնում ա, ինչու չվախեցիր իմ ծառա Մովսեսի դեմ խոսեցիր։ Հետաքրքիր մի բան Աստվածաշունչը ասում, ասում ա, որ նա իմ տան մեջ, ամբողջ տան մեջ, հետաքրքիր ամբողջ բառն ա օգտագործում, իմ ամբողջ տան մեջ հավատարիմ ա եւ ես նրա հետ բերն է բերան եմ խոսում։ Ուզում ես, որ Աստված քո հետ բերն է բերան խոսա, հա, ուզում ես, ես երազում եմ, ես դրա կարիք ունեմ, ամեն մեկս դրա կարիքը պետք ա ունենանք, փափագենք, որ Աստված բերն է բերան վերջի վերջո մեզ հետ խոսի, ամեն, որովհետև գալիս ա պահեր, իրականում այնքան կարիքը կա, որ Աստված մի փոքր պրոստե քեզի հուշի, ուղություն տա, խորուր տա այդ պահին, որ հայտնվել ես այդ իրավիճակի մեջ, այդ խնդիրների մեջ, կամ ինչ-որ հարցերի մեջ, կամ որոշումների մեջ, ուղղակի դու երազում ես, որ ճիշտ խորուրդ, ճիշտ ուղություն տվող մեկը լինի, ու ամենալավ ու ամենաճիշտ ու չսխալվող խորհուրդը դա երկնքից ա, Աստծուց ա, ու իրա հոգով դու կստանաս ու կառնես։ Ամեն, երբեմն հեռուստացույցն ենք միացնում, ասում ենք, տեսնես Աստված ինչ կխոսի, երբեմն ուզում ենք քարոզը լսենք, որը շատ լավ անորդ, երբեմն ուզում ենք եկեղեցի գանք, բայց գիտեք ինչքան մեծ պատիվ ա ու շնորք ա, երբ որ կարողանում ես դու Աստծո ձայնը լսես, ու Աստված բերն է բերան քո հետ խոսի։ Ուրեմն հասկանում եք, Աստված հենց այնպես չի խոսում մարդու հետ, այլ տեսնում ա, որ մարդը հավատարմություն ունի, հավատարիմ ա իր տան մեջ, գալիս այցելում ա, սկսում ա բերն է բերան խոսել։ Ամեն Աստվածաշունչն ա ասում։ Հիմա կասես, եղբայր ջան, բայց այդ մեղավորները հավատարիմ չեն, բայց իրանց հետ էլ ա խոսում, ասում ա, տեսիկներով, երազներով, ստեղ վերևը որ կարդաք, ել Թվոցի 12-ը, կտեսնեք, որ Ահարոնին քրոջը, ասում ա, ձեր հետ, ասում ա, ձեզ հետ, ասում ա, երկուսն էլ դուրս եկեք եւ հիմա խոսքը լսեցեք, եթե ձեզանից մեկը մարգարել լինի, ես Եհովաս ինձ տեսիլքի մեջ կճանաչեցնեմ նրան, կամ երազով կխոսեմ նրան, բայց այդպես չի Մովսես ծառան, ես նրա հետ բերն է բերան եմ խոսում։ Հասկանում ես, հավատարմությունը ինչ դուռ ա բացում, որ Աստված կարողանա կանգնի քո հետ բերն է բերան խոսա։ Ամեն, ամեն, հիմա կասես, էտի ոնց ա լինում, էտի կլինի, կտեսնես ոնց ա լինում, երբ որ Աստված սկսի քո հոգու մեջ քեզ հետ խոսալ, դու խոսաս ինքը լսի, ինքը խոսա դու լսես, ամեն, ու շատ կարևոր ա իհարկե ոնց ես վարվում այդ խոսացածի հետ, այդ բաների հետ, որը որ Աստված քեզի տալիս ա։ Ելից 18:21-ում, ելից 18:21-ում այսպիսի մի բան կա գրված Աստվածաշնչում, որ տեսնում ես որակների մասին ա, ասում ա, ծառայող ընտրիր ու ծառայողին ասում ա, թե ինչպիսի պետք ա լինի ծառայողը, ելից 18:21-րդ խոսքից, այնտեղ վերևից ասում ա, Աները ասում ա, դու չես կարա, այդ ամենը Մովսեսի հետ ա էլի կապված, Աները ասում ա, դու չես կարա այսպես անես Իսրայելի ժողովրդին, առաջնորդես, խնդիրը շատ ա, բերը շատ ա, ծանր կլինի քեզ համար, ու խորհուրդ ա տալիս 21-րդ խոսքում, ասում ա, դու բոլոր ժողովրդից կարող մարդիկ, Աստվածանից վախեցող մարդիկ, հավատարիմ
ագահությունը ատող մարդիկ ընտրիր եւ հազարապետեր, հարյուրապետեր, ծառայողներ, մի խոսքով 50-ապետեր, 10-ապետեր դիր։ Ու այստեղ տեսնում ես մի քանի արժեքներ, որ ծառայողը պետք է ունենա իր կյանքում, որոնցից մեկն է հավատարմությունը։ Հա, կարող մարդիկ, հավատարիմ մարդիկ, այստեղ աստվածանից վախեցող մարդիկ շատ կարող, ագահությունը ատող մարդիկ, գիտեք հետաքրքիրը որն է, որ այստեղ հավատարմություն բառը տեսնում ես ագահություն ատողի հետ մտելա արժեքների շարք, քրիստոնեական արժեքների շարք, հոգևոր արժեքների շարք։ Ու եթե ես ու դու լավ գիտենք աստվածաշունչը, կտեսնեք Եղիսեի կյանքում ուներ մի ծառա, Գեհեզին, որը որ ծառայում էր իրան, հա, հիշում եք, ով է հիշում, ով է կարդացել, Թագավորած գիրքը կարդացեք, այնտեղ է, Եղիսեն ուներ մի օգնական, ուներ մի ծառա, որը, որ հավատարիմ իր կողքին ծառայում էր, բայց գիտեք խնդիրը որն էր Գեհեզիայի, որ նա օրերից մի օր ագահություն արեց, որ նա վազեց այն Նեման ասորիին մոտ և ասեց, դուր այն ամենը, ինչ որ տալիս էր իմ տիրոջը, ինքը հրաժարվեց, դուր այդ ամենը, պետք է խապեց, ագահությունով դա ձեռք բերեց, հետո նայք հավատարմությունը կար, մոտն էր, ծառայում էր, բայց ագահությունը թույլ չտվեց, որ նա շատ առաջ գնա, ու բորոտությունը եկավ, հիվանդությունը եկավ նրա կյանքի մեջ, ու ես տեղից հայտնություն եմ ստացել ու հասկացել եմ, որ հավատարիմ մարդիկ պետք է նաև հոգևոր լինեն, ամեն, դու տեսել ես, չի աշխարհում ինչքան հավատարիմներ կան, բայց հոգևոր չեն, բայց մեզ Աստծո տան մեջ շատ անհրաժեշտ է, որ ես ու դու ինչքան էլ հովի կողքը, ծառայողների կողքը հավատարիմ ենք, մենք մեր հոգևոր աճի վրա աշխատենք, որովհետև եթե դու հոգևոր աճ չունենաս, ինչքան էլ հավատարիմ լինես քո հովին, ինչքան էլ հավատարիմ լինես քո ծառայողին, հասկացի, օրերից մի օր դու այդ հավատարմությունդ կկորցնես նրա նկատմամբ, որովհետև հովիվը թանկարծ կամ ծառայողը թանկարծ մի հոգևոր խորհուրդ քեզ կտա կամ կհանդիմանի կամ քեզ հոգևոր նպատակներով ինչ-որ ծրագրի մեջ, ճանապարհի մեջ կդնի, դու վերջ կտաս քո հավատարմությանը։ Կասես, «Ա, ինձ վրա խոսում ալը», ու կտեսնես, որ քո հավատարմության օգնության չհասավ, ոչ մեկ օգնության չհասավ։ Այսինքն, եթե դու հավատարիմ ես, բայց հոգևոր չես, ստեղ մի հատ վտանգ կա, ու շատ հնարավոր է, որ դու հավատարիմ լինես, բայց հոգևոր չլինես, շատ հնարավոր է, որ դու շահի համար իրան հավատարմություն անես, որովհետև ինքը քեզ լավ կնայի, որովհետև ինքը քեզի կպաշտպանի, որովհետև ինքը քեզի չգիտեմ ինչ կտա, կբարձրացնի կամ չգիտեմ ինչ, հա՞, հասկանում եք, բայց երբ որ դու հավատարիմ ես ու հավատարիմի այդ հոգևոր աճ ունես, դու այդ հավատարմությունը երբեք չես կորցնի ցանկացած ծառայողի հանդեպ, անգամ եթե դու գնաս, չգիտեմ, երկար ժամանակներ ուրիշ տեղ բնակվես, չգիտեմ ոնց անես, դու քո հավատարմությունը կպահես, ամեն, դուք հասկանում եք, հիմա ուրեն գնում, հավատարիմը նաև թո հոգևոր լինի, այսպես եմ վերնագրել ես, հավատարիմը շատ կարևոր է, որ նաև հոգևոր աճ ունենա եւ հոգևոր լինի։ Իհարկե հավատարմությունը այնպես չի, որ հոգևոր արժեք չի ինքը հոգևոր արժեք է, բայց ես այսօր ուզեցել եմ բաժանեմ իրարից, որ հասկանանք, մենք գիտենք հավատարիմ ենք, վсё, ամեն բան իր տեղը կընկնի, բայց ոչ, Աստված ուզում է, որ մենք հոգևոր էլ աճենք, ամեն, դուք նայեք Պողոս Առաքյալը Տիմոթեոսին, հավատարիմ էր Տիմոթեոսը, դաժե իր մաման էր հավատարիմ եղել, իր տատիկն էր հավատարիմ եղել, հիմա էլ Տիմոթեոսն էր հավատարիմ իրեն, բայց Պողոսը ամբողջ թղթերի մեջ տեսնում ես հոգևոր լինել էր սովորացնում Տիմոթեոսին, հոգևոր լինել էր սովորացնում Տիմոթեոսին, ասում էր, այսպես արեմ, եթե ուշանամ կարդա թղթերը, կարդա ավետարանը, եթե ես այդտեղ չեմ, այսպես վարվի ծերերի հետ, այսպես վարվի եկեղեցու հետ, հասկանում եք, սովորեցնում էր հոգևոր լինել եկեղեցում, անկախ նրանից հավատարիմ ես թե չէ, եթե դու հոգևոր չեղար, դու կվնասես մնացած բոլորին, այո, ես միգուցե եղբորը հավատարիմ լինեմ, կարող ինքը ինչ ասի ես անեմ, բայց ոչ հոգևոր կվարվեմ մյուսների հետ եւ թուրը կկտրի նրանց, կվնասի նրանց, հասկանում եք, լավ եմ քո ասացները ընդունում, լավ եմ քո ասացները անում, բայց այն քրոջս կամ եղբորս, որովհետև եկեղեցին ինքը ընտանիք է,
Եկեղեցին բաղկացած է Աստծո ժողովրդից, ու եթե ես մեկին հավատարիմ լինեմ, մնացածին ոչ հավատարիմ, ես կարող եմ վնասեմ բոլորին։ Այո, չես կարա բոլորին հավատարիմ լինես, բայց երբ որ դու հավատարիմ ու հոգևոր ես լինում, հոգևոր աճ ես ունենում, հասկացի մյուսի հետ էլ ես լավ վարվում։ Ոչ թե մենակ հովիս հետ լավ վարվեմ, հանկարծ ինձ չհեռացնի գործից, ծառայությունից, մնացածին թուրս հանեմ ու վնասեմ։ Չի կարա հովիվը պահի քեզ, երբ որ դու ոչ հոգևոր վարվես։ Ինչքան էլ դու իրա հետ հավատարիմ լինես, ինչքան էլ քեզ սիրի, դու իրան սիրես, եթե դու սխալ վարվես մնացած գառների հետ, ցավորը բռնես գառների բուրդը, խուզես կամ չգիտեմ, հասկացեք, ճիշտ բան եմ սովորացնում ձեզ, Աստուծ ստացած բան եմ սովորացնում ձեզ, որ շատ կարևոր է, որ մենք աշխատանք տանենք նաև մեր հոգևոր կյանքի վրա, կարդանք Աստվածաշունչ, աղոթքի կյանքը լավը լինի, բարձրանա։ Գիտես, հովիվը երբեք չի ուրախանա քո եկեղեցի գալով։ Ես քեզ հստակ ասում եմ, հովիվը երբեք չի ուրախանա քո եկեղեցի գալով։ Հովիվը կուրախանա, երբ որ տեսնի եկեղեցում դու հոգևոր աճ ես ունենում։ Ամեն, որովհետև շատ անգամ, այո, դու գալիս ես եկեղեցի, շատ առողջ ա ու շատ լավ ա, պետք ա գանք եկեղեցի, բայց լինում ես եկեղեցի ուսերին բեր։ Հասկանում ես, բայց երբ որ դու հոգևոր աճում ես, այո, դու հավատարիմ ես եկեղեցուն, հավատարիմ ես եկեղեցի գալուն, անգամ հավատարիմ ես տասանորդ տալու մեջ, հավատարիմ ես զոհաբերությունների մեջ, բայց երբ որ հոգևոր չես աճում, դու անընդհատ պրոբլեմ ես անում եկեղեցում։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասն է խոսք։ Կգաս, կպահանջես, կգաս, կբզես ես մեկին, կգաս, կբզես այն մեկին, չոր ու կոպիտ կվերաբերվես մեկին, լավ կվերաբերվես ծառայողներին։ Հասկանում ես, բայց երբ որ հոգևոր աճ ունենաս, դու պետք է հասկանաս այդ ժամանակ բոլորն են սիրվելու, բոլորին պետք է ներենք, բոլորին պետք է սիրենք, հասկանում ես, անգամ դու եթե շատ-շատ ուզենաս, անկեղծ եմ ասում, եթե դու շատ-շատ ուզենաս հովին մինչև վերջ հավատարիմ մնաս, չես կարա, եթե դու հոգևոր աճ չունենաս։ Ամեն, որովհետև էլի եմ ասում, օրերից մի օր վերջը հովը մի բանով հանդիմանելու է քեզ, եթե դու հոգևոր աճ չունես, սխալ բաներ ես անում, հանդիմանելու է, դու մի անգամից վիրավորվելու ես, դու նեղանալու ես, դու մոռանալու ես քո հավատարմությունը նրա նկատմամբ։ Ու ամենա վտանգավոր բաներից մեկ, ասեմ, քրիստոնեական կյանքի մեջ, ընդհանրապես աշխարում ամենա վտանգավոր բանը դա կիսատ հավատարիմ մնացող մարդիկ են։ Որովհետև կիսատ հավատարիմ լինելուց, նայեք ինչ ա կատարում, դու քանդում ես այն բոլոր կառուցվածը, ինչ որ կառուցվել ա քո վրա, այն որ հենվել ա քո վրա, ուն որ հավատարիմ ես, բացել է իր բոլոր խաղաքարտերը, տվել է իր սեֆի բանալիները քեզի, տվել է իր ընտանիքը ամբողջությամբ, վստահել է քեզի, հնարավորություններ է տվել եւ այլը, ծառայությունները եւ այլը, ու պատկերացնում ես, դու ամենը գիտես, ամենի տեղերը գիտես, այս սեֆի տեղը գիտես, տեղի փողերը, այս ոսկու սեֆի տեղը գիտես, տեղի ոսկիների բանալիները, բոլորը քո մոտ ա, ու դու օրերից մի օր որոշում ես, թողնես հավատարմությունդ, դու կգողանաս, կթալանես այդ ամենը, հասկանում ես, կբացես բոլոր խաղաքարտերը։ Գիտեք, հեշտ չի հավատարիմ լինել մարդուն, որը որ բեմից ներքև է, բեմից ներքև մարդիկ լինում են սովորական մարդիկ, հասկանում ես, կարող է թերի լինեն, կարող է տկա լինեն, կարող է, չգիտեմ, թույլ լինեն, ու այդ ժամանակ դու բաներ կտեսնես, դու կհիասթափվես, եթե դու հոգևոր չլինես։ Ու հիշում եմ մի անգամ, ես երբ որ ինչ որ մի ծառայողի հետ գնացել էի ծառայության, ու ես ինչ որ խնդիրներ նկատեցի, ինչ որ խնդիրներ տեսա, ու ես կանգնեցի աղոթքի, ամենակարևոր բանն է սա, որ երբ որ թերություն խնդիրներ ես տեսնում, ոչ թե դու միանգամից որոշումներ կայացնես, մտքեր, չգիտեմ, քեզ ծրագրեր անես, ասես ես ինչ այն ինչա, կանգնեցի աղոթքի, աղոթեցի, ասի Տեր իմ Աստված, եթե իմ աչքերը տեսնում ա քո աչքերը, ո՞նց կարա չտեսնի, ինչպես վարվեմ, ո՞նց անեմ։ Ու գիտեք ինչ, երբեմն մեզ թվում է այդ խնդիրը, որ մենք տեսանք, հենց մենք ենք, որ կանք, որ այդ խնդիրը պետք է լուծենք։ Ոչ, այդպես չի, ոչ բոլոր ժամանակներում այդպես։ Երբ որ ես այդ խնդիրը տեսա, ես աղոթում էի, ու Աստված ինձ գիտես ինչ սովորացրեց, ասեց, ես այդ խնդիրը ցույց եմ տալի, ոչ թե որ դու ուղղես այդ խնդիրը, այլ ցույց եմ տալի, որ երբ որ ես քեզ բարձրացնեմ, այդ մակարդակին չանես այդպես։
Հասկանում եք, երբեմն ու երբեմն ոչ թե դու խնդիր ուղողն ես, խնդիր լուծողն ես, հարցեր լուծողն ես, այլ ուղղակի Աստված քեզ զգուշացնում է, որ դու երբեք չանես այդպես։ Ամեն։ Դու հասկանում ես ինչի մասնա։ Իսկ եթե ես հոգևոր չլինեի, այո, հավատարիմ լինեի, վերջի վերջո այդ մարդու հետ ճանապարհ գնում ես, թե չէ։ Հա, եթե ինչ-որ մեկի հետ հավատարիմ ես, ճանապարհ գնում ես, չէ՞։ Ճանապարհի մեջ մարդկային ինչ-որ թերություններ, խնդիրներ տեսնում ես, չէ՞։ Իհարկե ոչ ես իմ ինչ բաներ, այլ տեսնում ես, որ կարաս միանգամից հաստափվես։ Եթե դու հոգևոր չլինես, եթե դու այդ պահերին չմիանաս հոգուն, չմիանաս Աստծուն, չմիանաս Տիրոջ կամքին, միանգամից դատելու ես, քննադատելու ես, սկսելու ես թևերդ կշտել, հարցեր լուծել, ուղղել իբր թե արդեն քո ծառայողին, չէ՞։ Կան ժամանակներ ուղակի Աստված մեզ սովորացնում է, որ այդպես չպետք անենք։ Իսկ եթե դու հոգևոր չլինեիր, դու միանգամից որոշումներ կասնեիր, սկսեիր սխալ քայլել անել, ուր դու կլինեիր, ուր ինքը կլիներ։ Ամեն։ Դուք հասկանում եք ինչ որ բան։ Աստված օրհնի ձեզ։ Ուրեմն տեսանք մենք արժեքներ, որը որ ուզում է ծառայողի կյանքում տեսնի Աստված, դրանցից մեկն է հավատարիմ լինելը, կարող, որը որ կարող է իրականում հոգևոր կյանքում ավետարանը քարոզել, որը որ կարող է կարթա, որը որ կարող է աղոթի եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչքան մարդիկ կան, ես ասեմ անկեղծ, հովիվն է ներկա ինքը կարասի, ինչքան մարդիկ կա, որ հովիվը երազում է իրանց բան վստահի, բայց դեռ նրանք հոգևոր թույլ են, որ շատ լավ հավատարիմ են, շատ լավն են, բայց հոգևոր տկար են, հոգևոր թույլ են։ Հասկանում ես, ու մինչև դու հոգևոր աճ չես ունենում, չի կարողանում հովը հենվի քեզ, անկախ նրանից դու ինչքան հավատարիմ ես։ Այո, հավատարիմներին ավելի հեշտ է սովորացնել հոգևոր, քան թե հոգևորներին հավատարմություն, սենց բանով ասեմ, էլի, հա, այն գիտումներին ավելի դժվար ես խոնարեցնում, ավելի դժվար ես հավատարմություն սովորացնում, հավատարիմներին ավելի հեշտ ես հոգևոր սովորացնում, որովհետև մեկը մի հատ եկեղեցուց եկել է ստեղ, անդե մի քանի բան տեսել ա, սովորել ա, սկի ինդե ոչ իմ բանի մեջ չի եղել, պրոստե գնացե եկել ա, տեսել ա ինչ-որ բան, եկել ա ստեղ ու հովին ուզմա բան սովորացնի արդեն, ուզմա ցույցտա, որ ես գիտեմ, դու ինձ պետք ա սովորացնես, հասկանում ես, շատ տարբեր այս ամեն ինչ, ու մինչև այդ բանին, այդ իմացողին, այդ գիտունին, այդ մասնագետին, պրոֆեսիոնալին, զենց ասեմ, հոգևոր է սովորացնում, հոգի թելնում ա, բայց հոգևորը գալիս է մի անգամից, հավատարիմը գալիս է մի անգամից, ինչ ասում են, լսում է, իր հոգևոր արժեքներն է կիրառում է, մի անգամից Աստված Փառք Տիրոջը բարձրացնում է, ծառայություն է վստահում եւ այլն եւ այլն։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասն եմ խոսում։ Հիմա նայեք Աստվածաշնչում մի տեղ առաջի թագավորած 15-րդ գլխում Սավուղի եւ Սամուելի պատմությունն է։ Առաջի թագավորած 15-րդ գլուխը։ Դուք Աստվածաշունչ ունեք, թե չէ։ Թե iPhone-ներով է։ Հա՞։ Մի հատ Աստվածաշունչերը սենց ցույց կտակ ինձ, բայց ես էլ ցույց տամ։ Սենց Աստվածաշունչերը ով ունի։ Ահա 1 2 5 10, ահա ընդեղ էլ կա, լավ է։ Իսկ iPhone-ների մեջ ով ունի, հեռախոսների մեջ ցույց կտակ։ Հա՞։ Ցույց տվեք, մի ամաչեք, հեռախոս ավելի շատ ունեցողներ կան։ Հեշտին եք վազում, այո։ Մի օր ուրեմն հետաքրիր է, մի օր մի լավ եղբայր ունենք, հիմա բանը ինչ որտեղ հովիվա ռայոններից, ինչ որտեղ մեր մոտ հովիվա, մի օր ասում է, ուրեմն նստել եմ տրանսպորտ ու հիմա ձերքս գիրքնա, ամաչում եմ, ասես դրել եմ պայուսակից մեջ, ասես փաթել եմ բան ցելաֆոնով, որ ոչ մեկ չտեսնի, ասես դրել եմ պայուսակից մեջ, որ ոչ մեկ չտեսնի ու Սուրբ Հոգին սկսում է խոսալ, հանդիմանալ, ասում է դու ամաչում ես, չես ուզում տեսնեն, որ Աստվածաշունչ կա մոտդ։ Ասում է հաջորդ օրը առանց ցելաֆոնի Աստվածաշունչը թևից տակ խփած այդ խիտ մարշրուտկաների մեջ, տրանսպորտի մեջ գնում եմ ու սպասում եմ, երազում եմ, ասում եմ մեկը մի հատ հարցնի, էլի էս ինչա, ասենց զինված, հասկանում եք, երբեմն ծանրություն ենք համարում, չգիտեմ, ամոթ ենք համարում կամ չգիտեմ, ավես չկա, լուրջ եմ ասում, անգամ ավտոյիս մեջ չեմ կարում Աստվածաշունչս թողեմ երբեմն, նա իմ փոքր ժամանակով ասոս սոսկակեր է, ով է կատկեր է սոսկայի շշով, իմ կաթի շիշնա, սա իմ կաթի շիշնա, իմ քնելուց, արթնանալուց, իրականում ես իրա հետ քնում եմ, ես իրա հետ արթնանում եմ ու ավելի առողջ եմ, ու ավելի առողջ եմ։ Գիտես ինչքան իրան առհամարում ես, սա փաստ է, սա ֆակտոր է, իրականում ինչքան իրան առհամարում ես,
այնքան ինքն է սկսում քեզ արհամարել։ Ու դու ստեից ուզում ես բան հասկանաս, չես հասկանում։ Որովհետև ես չեմ ուզենա այնպիսի ծառայող լինեմ, որ երբ որ քարոզելու լինեմ այդ ժամանակ բացեմ Աստվածաշունչը։ Ու ցավոք սրտի լինում է այդպիսի բաներ։ Հենց այդ օրը դու պետքա քարոզես, Աստվածաշունչը չես մոռանում արդեն, կրծում։ Բայց երբ որ դու չես քարոզում, ասում ես դե լավ, կարևոր չի, ի՞նչն է կարևոր կարդալը։ Կարդա միշտ, ծառայության ժամանակ էլ ավելին։ Ամեն, լավ, դա թեմայից դուրս, բայց լավ էր։ Ուրեմն Աստվածաշնչում առաջի թագավորած 15-րդ գլխում մենք հանդիպում ենք տեղերի, որտեղ որ Սամուելը Սավուղին ասում է, որ գնա ամաղեկը վերացրու ամբողջությամբ, կենթանիներ չպայես, ոչ մի բան ընտեղից չվերցնես, որովհետև էսի մեղքի խորհուրդն է իհարկե, ասում է բոլոր մեղքը վերացրու քո առաջից, այն ինչը որ քեզ խանգարում է, դու մոտենաս Աստծուն, մոտենաս Տիրոջը, փառաբանես, երկրպագես, քո կյանքից ընդհանրապես արմատախիլ արա, ոչ մի բան կենթանի մի թող։ Ու հետաքրիա, երբ որ գալիս է Սամուելը Սավուղի մոտ, 13-րդ խոսքից ասում է, եւ Սամուելը Սավուղի մոտ գնաց, եւ Սավուղը նրան ասաց. Տերից օրհնյալ լինես, Տիրոջ խոսքը կատարեցի։ Նայեք ինչքան հոգեվոր է երևում Սավուղը այստեղ։ Օրհնյալ լինես Տիրոջը, այն որ կա, չէ՞, եղբայր ջան, օրհնում եմ քեզ, Տերը օրհնի քեզ։ Ու այստեղ նայեք, սա շատ գեղեցիկ երևում է հոգեվոր։ Տիրոջ խոսքը կատարեցի, եւ Սամուելը հանկարծ լսում է ինչ որ ձայն, ասում է, ապա այս ոչխարների ձայնը ի՞նչ է, որ գալիս է, 14-րդ խոսքը, եւ արջարների ձայնը, որ ես լսում եմ, սա ի՞նչ է։ Եվ Սավուղը շարունակությունում, նայեք, Սավուղը ասում է ամաղիկացիներիցը բերին նրանց, որովհետեւ ժողովուրդը խնայեց լավ ոչխարներին եւ արջարներին, որ նրանց քո Տեր Աստծուն զոհ մատուցանեն։ Նայեք ինչքան հոգևոր է երևում։ Բայց ուզում եք այստեղ երկրորդ խոսքի մեջ ասում է, ես հիշում եմ ամաղեկը ինչ արեց, քո ճանապարհից դուրս գալ, հիմա գնա ամաղեկին զարկի, նրա բոլոր ունեցվածը նզովեցեք, նրանցից չխնայեք ոչ մի բան, մերցնեք բոլորին, մարդ, կին, կատնակեր, երեխա, ոչխար, ուխտ, մի խոսքով, ես չէի ուզում էսի կարդալ, որ ուրիշ ձև չհասկանաք, էսի այսօր մեղքի խորհուրդն է, որ ընդհանրապես վերացնես քո ճանապարհից, քո կյանքից, որ հետո քեզ պրոբլեմ չդառնա Տիրոջը հետևելու։ Ու նայեք ստեղ Սավուղը շատ հոգևոր սենց դրսևորվելով ասում է, Տիրոջից օրհնյալ լինես, եկար, Աստծո բոլոր կամքը կատարեցի, լստեղ նայեք ինչ ասում, նոր կարդացի, չէ՞, ինչ ասես Սամուելը, նայեք ստեղ ինքը ինչ ասում, Տիրոջ խոսքը կատարեցի, իբր թե սաղ լավ արել եմ, ասում է, բա այն ի՞նչ է, այնի հեչ, այնի զոհի համար է, Էնի հոգևոր բանի համար է, էնի պահել ենք, խնայել ենք, որ երկրպագություն զոհ անենք, մատուցենք մեր Աստծուն, հոգևոր է թե հոգևոր չի։ Նայեք, ստեղ նա հոգևոր էր, բայց հավատարիմ չէր, իբր թե։ Մի ուրիշ տեղում տեսնում ես հավատարիմ է, բայց հոգևոր չի։ Ո՞վ էր հավատարիմ, բայց հոգևոր չէր, կարակ ասեք էլ։ Ով էր հավատարիմ Հիսուսին, բայց հոգևոր չէր։ Պետրոսը։ Պետրոսը ինքը շատ հավատարիմ էր Հիսուսին, բայց Հիսուսը իր ամբողջ կյանքում, իր երկրի վրա եղած ժամանակ Պետրոսին սովորացնում էր հավատարիմ լինել, հոգևոր լինել։ Ինքը հավատարիմ էր, Հիսուս ջան, քեզ բանասողին եսա բռնեմ, խփեմ, սպանեմ, թալանեմ, չգիտեմ ինչ անեմ։ Հիշում եք Պետրոսի քայլերը։ Հիսուս ջան, չէ, անանարինա, դու չպտի խաչվես, ձև չկա բան, ով է քեզ բանաս։ Նայեք, Հիսուսը ասում էր, դու Աստծո բաները չես մտածում, դու մարդու բաներն ես մտածում, դու հոգու բաները չես մտածում, դու մարմնի բաներն ես մտածում։ Ու անընդհատ Պետրոս այդ կոնֆլիկտը ունենում էր Հիսուսի հետ։ Հիսուսը անընդհատ իրան ասում էր, հետից գնացատա ինչի համար, ասում էր, չէ, չես խաչվելու բան։ Նայեք, հավատարմություն, ինքը շատ ուժեղ հավատարիմ էր, Պետրոսը Հիսուսին շատ հավատարիմ էր, բայց ամբողջ ընթացքում նայեք, Հիսուսը Պետրոսին հոգևոր լինել էր սովորացնում։ Հիսուս ջան, ինչքան ներենք, 7 անգամ 70, գիտեր արդեն այն 5 անգամ ներել է, Էրիկ եկել է, հիմա ասի Հիսուսը կարող է միամիտ սխալվեր, ասեր, դե մի 2-3 անգամ ներես Պետրոս ջան, Էրիկը կասեր, դե 5 անգամ արդեն ներել եմ, առ քեզ, հա, հասկանում եք,
ու անընդհատ այս կոնֆլիկտը լինում էր, այս խնդիրը լինում էր ու Հիսուսը ասում էր Պետրոս, սենց դու հաճելի չես լինի Աստծուն։ Սենց դու հաճելի չես, ինձի պետք չեն դուխավիկներ, ինձի պետք չեն այս աշխարհի համարձակները, ինձի պետք են հոգևոր համարձակներ։ Մենք հաղթելու ենք մեռնելով ու հարություն առնելով, մենք հաղթելու ենք հոգևոր զենքերով, հոգևոր պատերազմով, հոգևոր արժեքներով։ Դու մարմնավոր ես մտածում, դու հոգևոր չես մտածում։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Ու հենց սա էր, որ Պետրոսը ամեն անգամ խնդիրներ էր ունենում Հիսուսի հետ, որովհետև նրա հավատարմության հետ հոգևորը շատ թույլ էր, շատ տկար էր։ Միտեղ ասես թերահավատ, ախի թերահավատություն արել։ Հեսա ես հելեմ, քայլեմ ջրի վրա, տեսեք, որ ես սաղից հետ կարամ։ Բան, նայեք, ինչի համար եմ ես սա ասում, որովհետև եթե դու հոգևոր չգնաս, դու երկար չես կարողանալու գնաս։ Որովհետև մի օր կարող է այս եկեղեցում լինես, մի օր կարող է երկիրդ փոխես մյուս եկեղեցում լինես, հասկանում ես, քո հոգևոր լինելն է, որ քեզ աճացնելու է, քեզ զորացնելու է, բարձր մակարդակի հասցնելու եկեղեցու մեջ, տան մեջ, եկեղեցական ծառայությունների մեջ, հասկանում եք, հետո հոգևոր լինելը տա ընդհանրապես, սենց ասեմ, հոգևոր լինելը տա քեզի դարձնում հավատարիմ։ Հասկանում եք ինչի մասն է խոսքը, հոգևոր լինելը տա ճիշտ հավատարիմ դարձնում, որովհետև առանց հոգևորի էլի եմ ասում շահից դրթված կարաս դու հավատարիմ լինես մարդուն։ Հասկանում եք, ամեն, Աստված օրհնի ձեզ։ Ուրեմն մենք տեսանք հոգևոր Սավուղին, բայց հավատարմություն չուներ, որովհետև Սամուել ասել էր, բոլորը այսպես արա, ոնց որ ասել եմ այդպես արա, այդպես չէր արել, հավատարմություն չկար, բայց հոգևորության։ Ու երբեմն գիտես, մեր անհնազանդությունը, մեր մեղքը, մեր խնդիրները, մեր պրոբլեմները տանում, խրճկում ենք, թաքցնում ենք այդ հոգևորի տակ։ Իա, ինձի ասում ա զոհմի արա, Աստված ջան, տեսար, ես ուզում եմ քեզ զոհ անեմ, այս հովիվը ինձի ասում ա զոհմի արա, դրա հոգևոր լինելը նայի, դենում ես ես ինչ հոգևոր եմ, հասկանում եք, չէ ինչի մասին ա խոսքը։ Բայց դուք տեսնում եք լավ, Փարիսեցու աղոթքի ժամանակ, երբ որ Փարիսեցին կանգնած իր հոգևոր արժեքները մտցնում էր Աստծո աչքերի մեջ, Աստված ջան, սենց եմ ես, հրապես հոչ եմ, ես եմ, այն եմ, Աստված ասեց, դու խնդիր ունես, պետք է փոխվես, ամեն։ Շատ կարևոր է այս երկուսը իրար հետ լինի, հավատարիմ ու հոգևոր աճ։ Ինչպես ունենանք հոգևոր աճ։ Սկսենք Աստվածաշունչ ավելի կարդալ, սկսենք Աստվածաշնչի հետ ավելի շատ ժամանակ անցկացնենք, սկսենք աղոթքների մեջ ավելի շատ ժամանակ անցկացնենք Աստծո հետ, սկսենք քարոզներ նայել, սկսենք, հասկանում ես, դու էսի շատ կարևոր բան ա քո հոգևոր աճի հետ, հա, եկեղեցին գալ, կարդալ Աստվածաշունչ, դու երբեք եկեղեցական այս ծառայություններով մենակ չես կարա բավարար սնունդ ստանաս, դու պետք է ինքնակրթությունով ես զբաղվես, հասկանում ես, դու պետք է քո տան Աստվածաշունչ կարդաս, դու պետք է քո ազատ ժամանակները դնես տրամադրես խոսքը հասկանալու վրա, աղոթելու հայտություններ ստանալու վրա, որովհետև ես մի ժամը, երկու ժամը, հասկանում ես, քեզ այն չի բավարարվի, ոնց որ պետք է քեզ հոգևոր կյանքի ժամանակ, որովհետև երբ որ ստեղից հովիվը կամ քարոզիչը սովորացնում է ինչ որ բան, քարոզում է ինչ որ բան, եթե դու այնտեղ հոգևոր չեղար, դրանք չես կարողանալու կիրառես, ամեն։ Եթե դու չսկսես մարսել դա քո տան մեջ, ավտոյի մեջ, ճանապարհին, այն ինչ էր քարոզում հովիվը, այն ինչ էր ասում, որտեղ ստեղ կարող է ուտես, ես մի անգամից հում կուլտ ասեմ, ասում, բայց հետո դու մարսողականի խնդիր ես ունենում, դու պետք է սկսես մարսել, դու պետք է սկսես հասկանալ ինչ էր ուզում ասել, որովհետև երբ որ մենք մեկ-մեկ վերցնում ենք այդ կերակուրը, ավելի շուտ դատող ենք լինում, քան մարսող։ Հասկանում եք, սկսում ենք վրաս, այն ինչ էր ասում, այմարդ մի հատ այս մարմնայինը, միտքը դիրենքում, հոգով նա ինչ էր ուզում ասեր, քարոզիչը, ամեն, դե Սատանան էլ է անպակաս չի, մի անգամից գալիս է, տեսար են ինչ էր ասում, հը, Արտուրի գիրքը 2 եվրոյա, բերում են, ծախում են, ով որը տենց մտածում ասեք անվճար տանք։ Նայեք, հետաքրիր է, գիտես, դու կարաս գայթակղվես, դրա համար եմ ասում, եթե դու հոգևոր չլինես, դու կարաս գայթակղվես, որովհետև եկեղեցին 100% սուրբ չի այս երկրի վրա,
եկեղեցին 100%-անոց երկնային չի, այս երկրի վրա գնում ենք այդ երկնայինին, գնում ենք այդ սրբությանը, գնում ենք թերություններ են գործում, ճանապարհին ընկնում ենք, հելնում ենք խնդիրներ, եթե դու հոգևոր աճ չես ունենում, մի անգամից Պետրոսի պես նայում ես այդ մարմնավորը, Հիսուս ջան, ես նա նելը, քանի անգամ ներել եմ, Հիսուս ջան, հասկացեք մի բան, Հիսուսին պետք է երկուսը միասին, հավատարիմ լինես եւ հոգեվոր արժեքներով լցված։ Իհարկե էլի եմ ասում, հավատարմություն ինքը հոգեվոր արժեք է, ուղղակի ես բառն եմ ես վերցրել, հոգեվոր, այսինքն աճ ունենաս, հոգու մեջ բարձրացած լինես։ Ես այնքան ուրախ եմ, իրականում եմ ասում, ես այնքան ուրախ եմ, որ իմ հովվին ես հասանելի եղա հասուն ժամանակ, այսինքն հոգևոր ինչ որ մի աճ, ինչ որ մի ժամանակ անցավ, նոր հասանելի եղավ հովի հետ շփվել, որովհետև երբ որ դու մարմնավոր ես լինում, երբ որ դու հոգևոր դեռ աճ չես ունենում, դու կարող ես հովի հետ նստել, հելնել, քեզ վիրավորվել, կարող ես, որովհետև մենք մարդ ենք բոլորս, կարող եմ հետ նստես, որովհետև ինձանից ուրիշ սպասումներ ունես, կարող ես տեսնես ես համո ոտով ազո խոսածող մարդ եմ, իա, ես է գիտեմ էսի կարքին տղա է, հասարակ մարդիկ են, հասարակ մարդիկ են, բոլորը օծությունից դուրս իմ ու քեզ պես մարդիկ են, հասկանում եք, դրա համար երբ որ օծությունից դուրս դու մարդու հետ հանդիպում ես ու դու հոգևոր չես, դու շատ շուտ կարաս հիասթափվես, շատ շուտ կարաս վիրավորվես, գիտեք մեկ-մեկ բանը, դե ես հանցագործ աշխարից եմ եկել, ոմանք եթե գիտեն, ոմանք եթե չգիտեն, ես հանցագործ աշխարից եմ եկել, այնտեղ չգիտեմ ինչ ստից բաներ եմ ունեցել, արժեքներ եմ ունեցել, հեղինակություն եւ այլն եւ այլն, գիտեք մի անգամ բանը, եկել եմ Հիսուսին, արդեն փրկվել եմ, ծառայում եմ Աստծուն, բան, մի անգամ մեկը մեր ծառայողներից մեկի հետ տեսնում է, ասենց ինձի տեսնում են, այս իրա կողքինին իբր թե ուզում է ավետարան, ասենց տեսնում ես զոննայողը եղել, բան հեղինակություն, ասենց հիմա ապաշխալ Աստուն է եկել, այսինքն նայում ասեցա, հեշտ չի երևում վրից, որ զոննայողը եղել, նայեք Փառք Հիսուսին, գիտես որին վրից այլևս չի երևում, որ ես զոննայող եմ եղել, բա որ ցավալին գիտես որն է, որ հանկարծ ասեն տեսնում ես իս ծառայողը, ասում են հեշ վրից չի երևում, որ էսի ծառայողա, էս է իմ համար ցավալի, հիմա իմ համար ցավալի, այն ժամանակ հլա հանկարծ տես բան ասեին, իապե ջան, էդ ինչի նկատի ունես, չի երևում բան, բայց այսօր ուրախանում եմ Փառք Հիսուսին, որ ին վրայից այլևս չի երևում, որ ես սատանային եմ, որովհետև Հիսուսը նենց ու բորկայ արել, նենց մաքրություն արել իմ կյանքում, հասկանում ես, որ Փառք Տիրոջ այսօր խավարի փոխարեն փայլում ես, հա, խավարի փոխարեն լույս է, ամեն, հիմա ամենա ամոթը կլինի նա, ամենա անպատվաբերը կլինի նա, որ երբ որ իմ ու քո կյանքին նայում են, ասեն հեչել չեր երևում հավատացել, այդ է հավատացել, տեսար այդ ինչեր էր անում, տեսար այդ ինչ ձև էր խոսում, դրա բերդի խոսքերը, դրա պավվածքը, հասկանում եք ինչի մասին եմ խոսում, ես չեմ ասում բնավորությունը, որ մեկը կարող է ճտպտ լինի, մեկը կարող է դանդաղ լինի, մեկը արագ լինի, չեմ ասում այդ բնավորությունները, հա, բաներ կա ուղղակի, որոնք որ խայտառակում են մեզ, խայտառակում են մեզ, քրիստոնյա լինելով հասարակ էթիկան քրիստոնյական չունենք, անգամ պարգևը կարա քո կյանքում գործի, հասկանում ես, անգամ զորավոր ձևի հոգևոր պարգևները կարա քո կյանքից գործի, բայց դու քրիստոնեական դաստիարակություն ու էթիկա չունենաս, ու այդ պարգևները տեղ չունենա Աստծո տան մեջ, Աստծո մարմնի մեջ, պատկերացնում ես, դրա համար մեկ-մեկ պարգևներ ունեցողները փոխանակ հոգևոր են լինեն, որ խոնարվեն, հա, խոնարվեն, այդ պարգև ունեցողը ավելի է հպարտանում, այսօր մի հատ գաղտնիկ ասեմ, երբեմն խոնար լինողներն են հպարտանում, ես խոնար եմ, խոնարությունով մի հպարտացի, խոնարությունով չես կարա հպարտած, որովհետև եթե Տերը չլինի ձեռը քաշի, չկա, դու ամեն անհնազանդը կլնես, ամեն, երբեմն խոնարությունով, խոնար լինելով մարդը հպարտանում, կամած, կամած, որ մեծանում է այդ հպարտությունը արդեն, այս ժամանակ տեսնում ես, որ իրա խոնար լինելուն թողեց կուլ տվեց այս հպարտությունը,
Ամեն, տեսնում եք ինչքան բանալիներ կան, ինչքան զանազան հոգևոր կյանքը, ինչքան տարբեր է, ինչքան տարբեր կողմեր պետք է աճացնես քո մոտ հոգևոր արժեքները, հոգևոր կյանքը բարձրացնես քո կյանքի մեջ։ Ոչ թե, ամենակ Աստծուն սիրում է մնացածը սաղ կլինի, ես խոնարհեմ մնացածը սաղ կլինի, հավատարիմ եմ մնացածը սաղ կլինի, չէ, բոլորը իրար հետ փաթեթ չեղավ քո կյանքի մեջ, օրերից մի օր կվնասի այն մյուս քո հոգևոր պարգևներին։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Ուրեմն մեր խեշ Պետրոսը, մեր աղբեր Պետրոսը, այն օրը խոսում էինք, ասում եմ, հիմա երկնքից կասի, Արթուր ջան, ես ինչ ես խոսում։ Հալելույա, փառք Հիսուսին։ Բայց իրականում փաստ է, երբ որ մենք տեսնում ենք իրոք, որ Հիսուսը ամբողջ Պետրոսի կյանքը սովորեցնում էր հոգևոր լինել, հավատարմություն չսովորեցրեց, հավատարմությունը ինքը ուներ։ Ամեն, դրա համար էլ, երբ որ եկավ ժամանակ, երբ որ Պետրոսին ասեցին, լսի, բա դու իրա հետ էիր, ու ստեղ իրա հավատարմությունը օգնություն չուներ ոչ մի բանից, որովհետև ինքը հոգևոր չէր։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում, հոգևոր չուրանալու հարցը, հոգևոր է, չէ, չուրանալ, հա՞, չուրանալու հարցը օգնության չհասավ հավատարմությանը, ու ինքը տեսա, որ իրականում ես եթե հոգևոր լինեի, Հիսուս ջան, քեզ չէի ասի, որ ձև չկա քեզ ուրանամ, սաղ կուրանան, էսրանք սենց քո մոտ են խոսում, Հիսուս ջան, բայց քեզ մի բան էլի, սաղ քեզ թողելու են, այ ես չեմ թողելու քեզի։ Սրա փոխարենը Պետրոս ուղակի հոգևոր պետք է կանգներ ասեր, Տեր, խնդրում եմ, օգնիր, որ ես քեզ չուրանամ, որ ես քեզ չթողեմ, ամեն, ու ստեղ կօգներ իր հավատարմությանը։ Ուրեմն շարժվենք առաջ, մենք նայում ենք Աստվածաշնչում Հիսուս Քրիստոսի համար, նաև ասում է, Հիսուսը աճում էր համ հոգով, համ էլ մարմնով, չէ, այսինքն համ հոգևոր աճ ունենանք, այո, համ էլ լավա, որ հաջողությունների, ինչ-որ չգիտեմ ինչերի ես հասնում, հասի, հավատարմությունը թող բարձր մակարդակը լինի, բայց հոգևոր աճը, եթե չլիներ, Հիսուսը իրա մարմնով չէր կարա խաչվեր ու փրկեր ինձ ու քեզ, համաձայն եք, թեկուզ և նա եկել էր, որ իրա մարմինը խաչապայտին գամեին, բայց եթե Հիսուսը հոգևոր աճ չունենար, այդ մարմինը ինչքան էլ տար, ասեր անեք խաչեք, իմաստուն չգործեր, հորից կախված չլիներ, և այդ երկրի վրա միայն մարմինը մատներ խաչվելու, սպանելու, չէր կարողանա Հիսուսը մեզի ոչ մի օգուտ տար, ոչ մի արծում փրկեր, դրա համար ասում է, Հիսուսը աճում էր համ մարմնով, որ պետք է սա գամեն խաչին, համ էլ հոգով, որ պետք է ճիշտ ապրեր մինչև խաչը բարձրանալը, ամեն, ճիշտ ապրեր մինչև խաչը բարձրանալը, ամեն, թե չէ կգնանք, չէ, մեկ-մեկ կգնանք, չէ, ոչ իմաստուն ձևի, կավետարան ենք նենց տեղեր, կմտնենք մեզի ցույց կտանք Քրիստոնյա, կավետարան ենք, կբռնենք խաչեն, կասես Հիսուսի համար խաչվեցի, բայց ոչ թե Հիսուսի համար խաչվեցի, շատ անգամ ոչ իմաստուն լինելու համար խաչվեցի, հա, որտեվ Հակոբոսնա չի ասում, փորձության ժամանակ նենց ձեր ցանկություններից ելնելով փորձվում եք, մի բան լինում է, հետո չասեք էլ, էսի հոգևորի համար էր, ինչ-որ բան արեցինք, չէ, դրա համար ավելի երանելի ենք, այո, Հիսուսի անունի համար խաչվենք, Հիսուսի անունի համար չարչարվենք, բայց պատկերացնում ես դու Հիսուսի անունի համար իբր թե, բայց ոչ էլ Հիսուսի համար, Հիսուսի անունով, բայց Հիսուսի համար չէ, հա, ոնց որ Աստվածաշնչում տեսնում ենք, որ ասում է, Տեր, Տեր, քո համար ես արինք, են արինք, քո անունով ես արինք, են արինք, հա, քո համար չէ, քո անունով այս արինք, այս արինք, այս արինք, դևեր անեցինք, Հիսուս ասում է, ձեզ չեմ ճանաչում, ով եք, ինչի համար, որովհետև դուք գործերով չէիք կարա ինձի համոզեիք, որ ես քոնն եմ, ամեն, ուստեղ ասում է, դուք արել եք իմ անունով, բայց արել եք ձեր համար, որ դուք երևակ, որ դուք փառավորվեք, որ դուք սրան նրան ասեք, տեսար, ես ձեռս դրի Հիվանդի վրա աղոթեցի, բժշկվեց, ամեն, հալելույա, փառք Հիսուսին։ Շարժվենք առաջ, 10 կույսերից 5-ը, նորից որ նայում ես, 5-ը իրանք հավատարիմներ էին, եթե 5-ի կյանքում նայենք, որպեսի չբացեմ կարդամ, ասեն, 5-ի կյանքում նայենք, հա, իրանք, են նրանք, որոնք որ գնացին յուղ գնելու, հիշում եք, հա, նայեք հետաքրքիր մի բան ասեմ, եթե նայենք այդ 5-ի կյանքում այնպես չէր, որ նրանք հավատարիմ չէին Հիսուսին,
ու շատ է լավ փափագ ունեին, որ Հիսուսի հետ մտնեին հարսանիք, Հիսուսի հետ մտնեին հավիտենական կյանք։ Գիտեք ինչի համար, որովհետև ասում է, եւ այն հինգը, որոնք որ չունեին այդ յուղը, ասում է, գնացին, գնեցին այդ յուղը, եկան արդեն, որ Հիսուսի հետ մտնեն այդ հարսանիքը, ասում է, դուրը արդեն փակ էր։ Այսինքն դու տեսնում ես, նրանք ունեին ցանկություն Հիսուսի հետ լինեին, ունեին հավատարմություն, ուզում էին Հիսուսի հետ լինեին, բայց այն ժամանակ, երբ որ հասկանում ես, յուղը վերցնելու ժամանակն էր, այն ժամանակ, որ մատերի արանքով չնայելու ժամանակն էր, օծությանը թե խաղչանելու ժամանակն էր, այդ յուղը չունենալու, ունենանք, չունենանք, հենա, լավ էլ գիտենք Աստվածաշունչը, խոսում ենք հերիքա էլ, ոչ կարդում էիր, ոչ ջրում էիր քո հավատքը, հասկանում ես, մատերի արանքով էիր նայում, ու գալիս է հանկարծ օրերից մի օր մի ժամանակ, տեսնում ես, որ խանգարում այն ժամանակ, որ մատերի արանքով ես նայել ծառայություններին, խանգարում այն, որ մատերի արանքով ես նայել յուղ լինի, չլինի, օծություն լինի, չլինի, ու տեսնում ես, որ քո հավատարիմ լինելը պետքա այն ժամանակ լինի, եւ քո հոգեվոր լինելը այն ժամանակ լինի։ Ոչ թե գա հենց արդեն տենաս հարսանիքի ժամն, ասես, դո Հիսուս ջան, քեզ էլ եմ ընդունում, հորդ էլ եմ ընդունում, Սուրբ Հոգուն էլ եմ ընդունում, ինձ էլ կներես, ասում է, երկնքում արդեն ուշա լինում։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին եմ խոսում։ Մի թողեք վերջի օրվան, մի հատ լավ քարոզ եմ գրելու, մի թողեք վերջի օրվան, ամեն, փառք Հիսուսին։ Հարուստ երիտասարդը հոգևոր էր թե ոչ։ Հարուստ երիտասարդը շատ հոգևոր էր, շատ հոգևոր էր։ Աստվածաշունչը գրում է, որ երբ որ նա մոտեցավ Հիսուսին, ասեց, Հիսուս, ինչ անեմ, հավիտենական կյանք ունենամ, Հիսուսը ասեց, այն ինչ որ գրված է, այդ ամենը պայի ու դու կյանք կունենաս։ Այստեղ են ասեց, Հիսուս ջան, ստեղ էլ չստացվավ քո մոտ, էդի վաղուց ես պահում եմ, ի ծնե ժամանակ եմ պահում, փաստորեն առանց քեզ էլ ես կփրկվեմ։ Նա շատ հոգևոր էր, բայց երբ որ Հիսուսը ասեց, քեզ մի բան պակաս, այտենց գրված Աստվածաշնչում, քեզ մի բան կապակաս, դուր այդ ամեն ինչը, այդ ծախել, բաժանել ուրիշին, հլը թողենք, շարունակությունս էս բան ասում, ասում է, ինձ հետևի, ու տեսնում ես, նա տրտմած հեռանում է, ու տեսնում ես, որ նա շատ հոգևոր էր, չակերտավոր, ա, սավուղի պես, հոգևոր էր, բայց հավատարիմ չէր Հիսուսին հետևելու մեջ։ Տեսնում ես, որ երկու ծայրահեղություններ կա, հա, հավատարիմ ու ոչ հավատարիմ, հոգևոր ու ոչ հոգևոր։ Դուք գիտեք ինչքան մարդիկ հովիվները կասեն, դուք կարակ ասեք շատերին, ինչքան մարդիկ կան հոգևոր էին, ոտքերը ամպոտ, բայց այդպես էլ հավատարիմ չմնացին, չկան այսօր, չգիտես որտեղ են։ Հոգևոր լինելը ինձ ու քեզ օգնում է, որ մենք երկար մնանք հավատարիմ։ Հոգևոր լինելը մեզի օգնում է, որ մենք երկար մնանք որոշման մեջ, որ որոշումը, որ կայացրել ենք, հավատարիմ լինենք մեր սկզբունքներին, ամեն, լավ տեղ կա, կկարդանք, էդի ավելի խորը կհասկանանք, հալելույա, փառք Հիսուսին։ Անանիան ու Սափիրան, գիտեք Անանիայի ու Սափիրայի պատմությունը, Գործ Կառաքելոցի մեջ է գրված, 20-րդ գլխում է։ Գիտեք, իրանք ամուսիններ էին, որոշեցին իրանց տունը ծախեն, իրանց հողը ծախեն, չգիտեմ ինչը ծախեն, այդ գումարները բերեն, դնեն եկեղեցի, քսակի մեջ, ուրա, ընդեղ, զոհաբերեն, տասանորդան, չգիտեմ ինչ անեն, վատ գործ էր թե լավ, լավ գործ էր, հոգևոր էր թե հոգևոր չէր, հոգևոր էր, հա, լավն էր, չէ, բայց իրանք հավատարիմ չէին, հավատարիմ չէին, հավատարիմ չէին Աստծո գործին, Աստծո խոսքին, հավատարիմ չէին այս բոլոր իրանց արածներին, ընդ կեղտ կար մեջը, ինքը ինչքան սիրուն էր թվում, ինչքան լավն էր թվում, բայց հակառակ այս կողմը նայ, իրանք հավատարիմ էին իրար ամուսիններով, իրանք հավատարիմ էին, պայմանավորվեցին, արեցին, բայց ստե հոգևորություն չկար, ստեղ էլ հոգևորություն կար, հավատարմություն չկար, հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Եթե նրանք հավատարիմ չլինեին վատ բանի մեջ, հավատարիմ չլինեին միաբան չլինեին, հասկացեք, հաստատ իրանք երկուսից մեկը համաձայն չլներ, հաստատ կփրկերեն մյուսին էլ, կասեր, ես գնալու եմ հեսա Պետրոսին խաբար տամ, որ սենց բան ես ուզում անես, ես հավատարիմ չեմ քեզի, այ ինչ որ որոշում ես, այդ վատ որոշումներիդ մեջ ես քո հետ չեմ միաբանվում, հավատարիմ չեմ ես հարցում քեզի, գիտեմ հեսա Պետրոս Առաքյալին խաբար կտամ,
կասեմ լավ լավ աղջի ջան խաբար մի տուր չեմ անելու չեմ անի տես բան լրիվ ենք տանում կամ էլ չենք տանում կամ էլ կեսն ենք տանում ասում ենք պետրոս ջան ծախեցին կեսը եկեղեցուն կեսն էլ թո մնա տենանք ինչ ենք անում հասկանում եք ինչի մասին եմ խոսում հա որ մենք պետքա անկեղծ լինենք բալանսավորված լինենք հավասարակշռված լինենք ամեն միտեղ հավատարիմ ոչ հոգևոր, միտեղ իբր թե հոգևոր ոչ հավատարիմ, տեսնում եք ոնց է վնասում, նրանք իրար հետ երկուսը միասին պետք է քայլեն ու շարժվեն։ Հիմա նայենք արեք 4-նա, 6-ին ենք վերջացնում։ Հիմա վերջացնում եմ, հիմա արեք նայենք ծննդոց 39-ը, հիմա արեք նայենք հոգևորը ու հավատարմությունը միասին ինչ հաղթանակի են հասնում։ Ամեն կուզեք կարդանք այդ տեղը։ Միացին արեք բացենք, ովքեր որ iPhone, Samsung, Աստվածաշունչ, Շոշափելի, Աստվածաշունչեր ունեն, թո բացեն։ Ծննդոց 39-ը։ Ինչ որ բան կարողանում եմ ասել, հա հասցնում եմ ինչ որ բան, Աստված օրհնի ձեզ։ Ոչինչ չէ, որ չեմ խժխժում։ Հա? Հալելույա, փառք Աստծուն։ Ծննդոց 39-ի 7-ից են կարդալու, բայց ստեղ այն պատմությունն է, որ Պետապրեսի տան մեջ Հովսեփը, հիշում եք, հավատարիմ էր, հա? Մարդիկ կան, որտեղ ղժրացով քարոզիչներ են սիրում, հա։ Ես էլ եմ մեկ-մեկ ղժղժում, բայց եթե չեմ կարող, չեմ ղժղժում։ Նայեք, ստեղ Հովսեփի պատմությունն է, որ Հովսեփը Պետապրեսի տանը հավատարիմ էր, Պետապրեսին հավատարիմ էր, ծառայում էր, ու ամբողջ ամեն բանը, ամբողջը Պետապրեսը տվել էր Հովսեփի ձեռքերի մեջ, բանալիները վստահել էր, հնարավորություններ էր տվել, ու այս սրա համար եմ ասում, գիտես, հավատարմությունը շատ-շատ մեծ հնարավորություն կտա քեզի բարձրանալու, բոլոր բանալիները կարա քո ձեռքերի մեջ լինի, բոլոր տեղերը դու իմանաս։ Հասկանում ես, բայց հավատարմությունը նաև կարա վնաս, վտանգ լինի, եթե դու չպահես կեսից։ Պատկերացնում ես, մի անգամից իջնում ես, գլորվում ես։ Հավատարիմ ես, ամեն բան հնարավորություն քո ձեռքերի մեջ է, Պետապրեսն էլ տանը չի։ Հասկանում եք, ուստի շարունակությունում 7-րդ խոսքից նայեք ինչ է 39-ի 7-րդ խոսքից ինչ է գրված։ Եվ եղավ այս բաներից հետո, որ նրա տիրոջ կինը աչք բարձրացրեց Հովսեփի վրա եւ ասեց. «Պարկիր ինձ հետ»։ Բայց նա մերժեց եւ իր տիրոջ կնոջն ասեց. «Ահա իմ տերը, ինչ որ տան մեջ ինձ մոտ կա, չգիտի»։ Նայեք ինչ հետաքրքիր է, Հովսեփ ասում է, դաժե նենց բաներ կա իր տան մեջ, ու է դա իմ ձեռքերի մեջ է, անգամ Պետապրեսը չգիտի, անգամ Տերս չգիտի։ Բայց նայեք, էսի շատ խորը բանը, շատ ուժեղ վստահություն Հովսեփի հանդեպ, շատ ուժեղ հավատարմություն Հովսեփը ցուցաբերել էր Պետապրեսին, ու Պետապրեսը ամեն բան վստահել էր իրան, դաժե ասում է, բաներ կա, նայ, ինչ որ տան մեջ ինձ մոտ կա, չգիտի։ Ամեն բան կա, մի խոսքով, դաժե այնպես բաներ կա, որ միթե չգիտի, թե չգիտի, մի խոսքով, եւ իր բոլոր ունեցածը իմ ձեռքերն է հանձնել, այդ ամեն բան իմ ձեռքերն է հանձնել։ 9-րդ խոսքից, այս տան մեջ ինձանից մեծը չկա։ Նայեք, հավատարմությունը բարձրացրել, ասում է, այս տան մեջ ինձանից մեծը չկա։ Շարունակությունը։ Եվ մի բան չի արգելել բացի քեզանից։ Նայ, բայց հավատարմությունը նայ կարա հասանելի դարձնի քեզ իր կնոջը, իր սեֆերին, իր փողերին, իր դոկումենտերին, իր ամեն ինչին, իր թույլ տեղերին, բաց տեղերին։ հավատարմությունը, հավատարմության առաջ բաց են բոլոր դռները, բայց ոչ բոլոր դռներից իրավունք ունես դու օգտվելու։ Հավատարմությունը քո առաջ կբացի շատ դռներ, բայց ոչ բոլոր դռներից դու իրավունք ունես օգտվելու։ Որից մեկն էր իր կինը։ Ինձանից մի բան չի արգելել բացի քեզանից, ըստ որում դու նայեմ եք այդ հավատարմությունը, ըստ որում դու նրա կինն ես, իրան էլ հիշացնում է, որ դու ով ես։ Շարունակությունը։ Ուրեմն ես ինչպես գործեմ այս մեծ չարությունը եւ Աստծո դեմ մեղանչեմ։ Տեսակ որտեղ հոգեվորությունը հասավ օգնության։
Ես հավատարիմ եմ քո ամուսնուն, ասում է։ Ես հավատարիմ եմ իմ տիրոջը, ես հավատարիմ եմ, որ քեզի ձեռք չեմ տա, բայց տեսակ ով օգնության հասավ իր հոգևոր լինելը։ Ես ինչպես Աստծո դեմ մեղ գործեմ քեզ ձեռք տալով։ Հասկացա՞ք հիմա, ինչքան կարևոր է, որ հոգևոր ու ինչքան կարևոր է, որ հավատարիմ արժեքները միասին ձուլվեն, միասին լինեն, միասին քայլեն առաջ։ Դրա համար, երբ որ Աստված կանչում է ծառայողին, ի՞նչ ասում, ասում է՝ հավատարիմ, բան իմաց, Աստվածավախ, էս բոլոր արժեքները թող լինի մարդու մեջ, երբ որ կանչում Աստված ծառայելու։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Ամեն, փառք Աստուն։ Ուրեմն ես ու դու ուղակի կանգնենք աղոթքի ու ասենք, Տեր Աստված, խնդրում եմ, այն ժամանակ, երբ որ ես հավատարիմ եմ, բայց չեմ կարողանում ինչև վերջ պայեմ իմ հավատարմությունը, խնդրում եմ, հոգևոր զորացրու, հոգևոր բարձրացրու, հոգևոր զինի, որ կարողանամ ինչև վերջ պայեմ։ Հակառակ ուղղությամբ մենք տեսնում ենք Սեթրակ, Միսակ, Աբեդնագովին, երբ որ նրանք հենց խնդրի մեջ էին կանգնած, որ պետք է թողեին իրանց հավատարմությունը, պետք է թողեին իրանց հավատքը, արդեն այրվում էին, ասցին, եթե չերկրպագես մեր Աստծուն, մենք քեզ կրակի մեջ կգցենք։ Գիտեք հետաքրքիրը որն է, կանգնեցին ասցին, լսի, թագավոր, մենք չենք երկրպագելու քո Աստծուն, մենք հավատում ենք, նայեք ինչ ասում ընդեղ, Դանիել Մարգարեության մեջ ասում է, մենք հավատում ենք, որ մեր Աստված մեզի կազատի, քո ձեռքից, կրակներից եւ այլն եւ այլն։ Սա իրանց հավատքն է, սա իրանց հոգևորն է։ Ասում է, բայց եթե հանկարծ մենք մեռնենք, Աստված չազատի էլ, մենք մինչև վերջ հավատարիմ կմնանք եւ քո Աստուն չենք երկրպագի։ Ամեն, ուրեմն այստեղ էլ օգնության ասնում հավատարմությունը, ասում է, եթե ես հավատում եմ մինչև վերջ, որ ինձի կրակը չեք գցելու, բայց եթե հավատքս չգործի, հավատքս պրծնի ու ես հայտնվեմ կրակի մեջ, իմ հավատքով ես չպրծնեմ այդ կրակներից, իմ հավատարմությունը մինչև վերջ կպայեմ ու իմ Հիսուսին կհանդիպեմ այն ժամանակ։ Ամեն, Աստված օրհնի ձեզ, Գոգոր ջան, կգաս նվագես, եկեք ոտքի կանգնենք, հալելույա։ Փառք Հիսուսին, դու ինչ որ բան ստացար, կարամելի տամ, բայց չեմ ուզում խառնեմ, հալելույա, Աստվածաշնչում առաջի Տիմոթեոս 2-րդի 4-ում գրված է, որ Աստծո կամքն է, ընդհանրապես, Աստծո կամքն է, որ ամեն մեկը փրկվի, հոգևոր լինել պետք չի, գիտես, փրկվելու համար։ Հավատալա պետք Հիսուսին, փրկվում է, բայց շարունակությունը ասում է, հոգևոր նաև լինի։ Ինչ առումով, նայեք, որ ամեն մեկը փրկվի եւ գա ճշմարտության գիտությանը։ Այսինքն դառնա հոգևոր, բարձրանա, ինքը լսի, հասկանա Աստծո խոսքը, ճշմարտության գիտությանը գա, որ շարժվի այդպես, ապրի այդպես։ Հա, մարդիկ կան, հասկանում եք, որ Հիսուսին ընդունելով հենց գիտություն չունեն, հոգևոր հլը աչ չունեն, ոչ մի բան, Հիսուսին ընդունելու, ասում ես մի անգամից հավատում, ասում հա, աղոթեմ կփրկվեմ, ասում ես հա, աղոթում ես, փրկվում ա մի անգամից, Հիսուսը նրան որդի անդունում, ներում ա նրա մեղքերը, բայց շատ կարևոր ա հետո, նա բարձրանա հոգևորի մեջ, աճի հոգևորի մեջ, որովհետև հոգևորի մեջ աճելն ա, որ մեր պատերազմական զենքերն է, մեր պատերազմական զենքերի հետ կիրառելը, օգտագործելն է, սովորացնում ես։ Ամեն, հալելույա։ Ուզում ես դու լինես հավատարիմ, ուզում ես դու լինես հոգևոր աճ ունենաս, եկեք խոնարհեցնենք մեր գլուխները։ Հալելույա քեզ, Տեր Հիսուս, մենք քեզ ողջունում ենք մեր մեծ սիրելի Սուրբ Հոգի, մենք խնդրում ենք, Հայր, որ դու օգնես մեր հավատարիմ լինելու մեջ։ Եվ մենք խնդրում ենք, որ դու օգնես մեր հոգևոր աճ ունենալու մեջ։ Խնդրում եմ, Տեր, ներիր, որ մինչև հիմա հավատարիմ եմ եղել, բայց հոգևոր արժեքներին այդքան էլ տեղ չեմ տվել։ Եվ խնդրում եմ, ներիր ինձ, Տեր, որ ես հոգևոր եմ եղել և քիթս բարձրացրել եմ, հավատարմություն չեմ ունեցել քո տան մեջ, հավատարմություն չեմ ունեցել քո ծառայություններին։ Խնդրում եմ այս երկուսը թող ձուլվեն իրար հետ իմ կյանքի մեջ։
թող ես լինեմ հոգևոր եւ հավատարիմ եւ թող ես լինեմ հավատարիմ եւ հոգևոր խնդրում եմ օգնել ինձ բարձրանալ մի նոր մակարդակ Հիսուս եւ բժշկիր իմ մեղքերը ներիր իմ մեղքերը եւ բժշկիր իմ կյանքը իմ հոգևորությունը Եթե ինձը պարտածրել է իմ գիտությունը, եթե ինձը պարտածրել է իմ հոգևոր լինելը, այսօր ես դնում եմ քո ոտքերի առաջ, Տեր Հիսուս։ Եթե իմ հավատարիմ լինելը, իմ խոնալ լինելը ինձը պարտածրել է, ես այսօր դա եմ դնում քո ոտքերի առաջ, Հիսուս։ Խնդրում եմ բժշկություն բեր իմ հոգևոր կյանքի վրա, ուղություններ տուր Տեր Աստված, որ ես չմոլորվեմ մի ինչ որ բանի մեջ հավատարիմ լինեմ, չմոլորվեմ մի ինչ որ մի ուրիշ բանից։ Այլ ունենամ քո հոգին, առողջ հոգին, ու դատեմ առողջ, ապրեմ առողջ, հոգևոր առողջ կյանք վարեմ, ու վերաբերմունք ունենամ այլ քրիստոնյաների հետ, հոգևոր ու առողջ Հիսուս Քրիստոսյանով Տեր Շնորհակալ ենք քեզ Հիսուս Շնորհակալ եմ քեզ Տեր Հիլորա մամա սիրելալո Հալելույա քեզ Տեր Հալելույա քեզ Տեր Հիմա ովքեր որ տնից դուրս գալուց կամ ծառայության գալու ժամանակ ընթացքում որ ասում էր այ վաղը գնամ եկեղեցի կամ այսօր գնամ եկեղեցի այս սրա համար աղոթեմ այս խնդրիս համար այս կարիքիս համար թող գա առաջ աղոթենք իրա համար բայց խնդրում եմ ով որ այտենց բան չի ասել թող չգա առաջ ով որ որոշված հավատքով սպասումով եկել է ինչ-որ բան վերցնելու, ինչ-որ բան ստանալու, ինչ-որ բանի համար աղոթելու, թո իրան գան առաջ աղոթենք իրանց։ Եթե դու սպասումով ես եկել, աստված քեզ կտա քո ուզածը։ Հիլարա մամա մասերալո, հալելույա քեզ Հիսուս, հալելույա քեզ Տեր, լեմորա մամա սիրալո, Hallelujah, Jesus, Hallelujah, Hallelujah. Elora mama machasir elalo, Hallelujah, kester Jesus. Ayo meng spasumov en gekel ter. Yes inkes teri masvas chem yekel miayin talu, yes yekel em ter spasumov, versnelu. Քո ներկայություն ունենալու, քո կարիք ունենալու, քո կամքով ապրելու Տեր ջան։ Ես չգիտեմ դուք ինչի համար եք եկել, ինչ կարիքի համար եք եկել, որ աղոթենք, ես չգիտեմ ինչ եք ձեր տան մեջ, ձեր մտքի մեջ, ձեր ծածուկ սենյակում ասել, Տերս այս խնդիրն եմ ուզում, որ լուծվի իմ կյանքի մեջ։ Գնամ եկեղեցի, խնդրում եմ թո աղոթեն, խնդրում եմ այս հարցը թող լուծվի։ Կգնամ եկեղեցի, Տեր ջան, բայց այս հարցից խնդրում եմ դու լուծում տուր։ Այսօր Աստված ողորմած կգտնվի եւ քո կարիքը լուծում կստանա։ Եթե իհարկե տիրոջ կամքի համաձայնա, եթե իհարկե դա քեզի վնաս չի տալու, Աստված անպայման քեզանից շատ շատ գրգռված է, որ դա դու ունենաս։ Բայց խնդրում եմ քեզ, Աստծուց խոսք քեզ, երբ որ Աստված քեզ տալիս է, խնդրում եմ ճիշտ վերաբերվիր այ դրա հետ։ Աստված միգուցե քեզ կտա քո ուզածը, բայց դա քո գլուխը թող չպտտեցնի, քեզ չհպարտացնի, դա առիթ չտա, որ դու մոռանաս եկեղեցի գալը, Դարի չտա, որ դու մոռանաս Աստծո տունը աճախելը, նրան երկրպագելը։ Գիտեք օրերից մի օր 10 բորոտի Հիսուսը բժշկեց, բայց այդ 10 բորոտից մեկն էր, որ վերադարձավ, շնորհակալություն հայտնեց, իրան ցույց տվեց Հիսուսին, գոհություն արեց, երկրպագեց տիրոջը։ Ու գիտեք Հիսուսը այդ ժամանակ փոխանակ ուրախանար նրա փրկվելով, նրա բժշկվելով
ցավ վերապրեց, որ այն ինը չկային։ Եվ ասեց, դուք 10 էիք, իսկ ուր են այն ինը։ Չլինենք այդպիսին, հա։ Հալելույա։